Յոթանասուն թոռու ծոռունի 140-ամյա Անդրանիկ Մաթևոսյանը դեռ մանուկ հասակում թուրքերի ծածուկ են գաղթել Ղարսից։ Սկզբում Բաթումիում, հետո Ռուսաստանում, ապա Երևանի կենտրոնում հաստատվել։ Բաբի, տանի, քերի, թուրքերը սպանին, սաղինել։ Ինձ էլ քրգեր, հերս Վայենի, Նիկոլայ Երոկվա, Վայենի շորերովը, քրգեր փախցերին։ Ճանապարհին երկեր նրան ծածկի սպանայում էր, մերոնք բեղել ունեին, հլը նկարը կախորից, բեղել ունեին, քամեր էին կապում, հարցնում էին, ինձ ծածկ եք, ասում էր քուրդ ենք, դեզի հայրը էպ մազիմ էին սպանում։ Հիշում է իր աչքով տեսած ու մեծերի պատմած դաժանությունների մասին ու երանի տալիս, որ ժառանգները երբեք չտեսնեն այդ ամենը։ Երեխա գրգանոց, փոքր երեխա, որ հոգներ են, էլ չեն կարածել փախցնեն, տանին։ Քթեր են քյուրը, քյուրը տանի, որ չի մնա քյորի երես, դերու կազան մտի։ Դաժան է, դաժան։ Թվարկում է Ղարսում թողած ունեցվածքը, որ երեխաներին մի կերպ փրկելու համար ծնողներն իրենց հետ չեն վերցրել, ու այդպես էլ որևէ լուր չեն ստացել դրանց մասին։ Տուն, կով, հող, ոսկի, քուրիկներով, այդ փողը եղել մնաց փախան կորա, շատ բան են թողել։ Դեպքերից մեկ դարանց կորած ապրուստը գոնե իր ժառանգների համար հետ բերելու պահանջ է բարձրացնում, թեև իրեն էլ անհավատալի է թվում։ Այս երկիրը, որ տուն, տեղ, ապրուստ, կով, թողել ենք, փախել ենք, մնաց իրանց, հիմա չի մի հատուցում չեն անում։ Ո՞վ պիտի անի։ Թուրքիան։ Հավատում եք, որ կանեն մի օր։ Չեմ հավատում։ Տխուր մանկությունը հիշողությունից չի ջնջվում, մեկ դար առաջ տեսածը հանգիստ չի տալիս, բայց այսօր զավակների ու հարցների ուշադրությամբ շրջապատված ծերունին մի ուրիշ մտահոգություն ունի, ժառանգներն են ցակուցրիվ լինում։ Ենա մինը թորիս մեկը Նովի Սիբիրի, մեկը Մասկվայից են կողմն աղջիկ թորս, տղա թորս, մեկը Կրասնոդարը, ամեն տեղ կան, թրում են բալը։ Դժգոհում է, թե իրեն հարգում, բայց խոսքին հետևող չկա։ Այսօրվա ջահելներն ուրիշ են, ասում են։ Եմարդը ջահելները լսում է ինձ ծնողին։ Հիմա ո՞րն է լսում, ամեն նրան ինչ ուզում է նրանում։ Ասում է հիմա ցենտը, Եմարդը տարին ուրիշ է, հիմա ուրիշ է։ Մեկ դարից ավելի կենսագրություն ունեցող Անդրանիկ Մաթևոսյանի տեսողությունը տեղն է, լսողությունը ոչ այնքան ծանրացած։ Տակ եղանակներին անգամ մոտակա այգի է գնում, ցրուցակիցներ փնտրելու, թեև հասակակիցներ չի գտնում, բայց նույն ապրելակերպով ու խնդիրներով մարդիկ շատ են, առնվազն 15-ից 20 տարով երիտասարդ։ Տնեցիք ասում են, երբեմն նույնիսկ իրենց օգնելու համար շուկա է հասնում մի կապ կանաչի կամ մի կիլոգրամ միրգ տուն հասցնելու համար, բայց առողջությունից դժգոհ է, վերջին տարիներին մի քիչ տկարացել է, ասում են։ Բալա, ամեն ինչ լավատին է, ջանքը կարճացել է, առողջություն չկա։